Վայոց Զորի մարզում գյուղացիները կանգնել են փաստի առջև։ Թեև խաղողի մթերումների գինը մարզում սահմանվել է 150-210 դրամ, խաղողը չեն կարողանում մթերել անգամ 150 դրամով։ Աղավնաձոր գյուղի բնակիչները նշում են, հոկտեմբերի 16-ին ճանապարհ էին փակել։ Մարզպետը եկել էր մթերումների խոստում տվել, վստահեցրել, որ վարչապետի հրահանգ կա, բայց գյուղացիների խոսքով կամ գյուղացիներին խաբել են, կամ վարչապետի հրահանգին ենթարկվողներ չկան։ Գնում ենք արդեն 3-րդ անգամ է գետափի գործարան։ Հիմա այս անորից պետք է հետ գնանք, ասել են հետ եկեք։ Ամեն գնալուց էլ գին են իջեցնում։ Երեք չեք հանձնել, այսօր կհանձնեք 100 դրամով, հիմա գնանք կարող ասեն 80-ով հանձնեք, գնացեք։ Գյուղացիները պատմում են, որ մթերող ընկերությունները տարբեր պատճառաբանություններ են վերում բերքը ամբողջությամբ չմթերելու համար։ Տոննաներով խաղողը վազերին է չորանում։ Գյուղը 2000 տոննա խաղող է, բայց ընդամենը Արմենիա վայն ունի 200 տոննայի պայմանագիր։ Խնդրեմ։ 3 տարի անմիջ տվել է իրենց, այսօր էլ է կարմի 5 տոննա, 4 տոննա, 3 տոննա, ինչքա որ գրում են պայմանագիր է դա։ Մնացածը ժողովուրդը չի մանում ինչ պետք է անի։ Սա փողերը տվել իրաց դեղ են առը, սրսկել են դաղիները, մշակել են, հիմա ոչ մի բան չկա։ Ուր է թալու այդ փողերը։ Մնալու են վարկերի տակ, որ իրանց տունը տեղը ծախեն, ցածեն այդ խաղողը վերացրեք, մի օգտագործ, մենք ձեզ չենք ընդունելու։ Միաս մի ելքը կառավարության ելքն է, որ այս խաղողն անի 140, ինչ որ արտաշատիննա կամ վեդեյնա, վերջ իրանց մի չարշանակն է դա։ Ուրիշ ոչ մի բան։ Էսել մեզ ձեր չի տալ, ես մյուս տարի մի հեկտար մշակեմ ստանամ 8 տոննա։ Խոսքը արտաշատին ստանա 40 տոննա, ինը 120-ով հանձնի կստանա 40,000 դոլար, ես կստանամ 10,000։ Ինչ ձեր չի տալ մշակեմ։ Ես ինչ կատարվում։ Վերջապես օպտի մտածի խեր յուղացու մասին։ Օպտի մտածի կառավարությունը բան չի ձեռնարկեմ, չի ասեմ, ես ինչ կատարվում։ Մարզում վերամշակող ընկերություններն էլ պարզաբանում են։ Այս տարի իրենք ընդհանրապես խաղող չէին կարող մթերել, բայց քանի որ գյուղացու բերքը շատ է, կառավարությունը որոշել է լայնածավալ մթերումներ կատարել։ Գետափի գինու գործարանում նշեցին, որ իրենց արտադրանքի իրացման ծավալները կրկնակից ավել կրճատվել են։ Արտահանման հիմնական շուկան Ռուսաստանն էր, որտեղ էլ ռուբլու քաոս է։ Այսօր արտադրողի վիճակն էլ մի բարվոք վիճակ չի։ Էս է հարցը։ Այսօր համ բերքն է շատ եղե, մեր վիճակն էլ սենց է, իրացման ծավալները քչացել է, պետք է այտենց մի ձևի հարմարվենք մենք։ Էս է, մեր հնարավորությունը դա է։ Վերամշակողների խոսքով գյուղացիներից այս պահին խաղողը ստիպված են մթերում, գինն էլ կախված է շաքարայնությունից։ Եկանք այն եզրահանգման, որ պետք է մթերենք 22 շաքարայնությամբ ունեցող խաղողներ և բարձր, բայց այսօր բերում են խաղողներ, որ 22 շաքարայնությունից ցածր է, ու այդտեղ խնդիր առաջացավ, մենք էլ ֆինանսական այդ վիճակը հաշվի առնելով ուղղակի հնարավորություն չունենք այդ բարձր գնով խաղող մթերելու։ Գյուղացիների կարծիքով, թե հասարակ գյուղացին, թե վերամշակողը այս իրավիճակում չէին լինի, եթե կառավարությունը թույլ չտար, որ օլիգարխները խաղողագործությամբ զբաղվեն և իրենց խաղողը առաջին հերթին մթերեին։ Բացի այդ, պետք է նախորոք այլ ընտրանքային շուկաների մասին մտածեին։ Կառավարության դեմ շուռ ենք տալու լրի խաղողը։ Ոչ մի բան չկա։ Լրի խաղողը, ինչքան կա խաղալու, դառնալու կառավարության դեմ։ Դու կառավարությունը այդ խաղողը պատասխանը տա։ Անի Գևորքյան, Գոռովանիսյան, Առաջին լրատվական,